մենք տեսնում ենք, որ ինքնիշխանության հարցում իշխանությունը շատ վտանգավոր երկակի ստանդարտ է կիրառում։ Բոլոր այն դեպքերում, երբ որ արտաքին հնարավոր միջամտությունները սպառնում են իրենց իշխանությանը, Նիկոլ Փաշինյանը դառնում է ինքնիշխանական, այսպես կոչված։ Բոլոր այն դեպքերում, երբ արտաքին միջամտությունները ձեռնտու են իշխանությանը, Նիկոլ Փաշինյանը Հայաստանը սարքում է պրախատնոյ դվոր։ Այո։ Սա է իրականությունը։ Տեսեք, ես լուզեր մարդու պատկերացումներ ինքնիշխանության մասին։ Մյուս կողմից ես հատուկ ուզում եմ ընդգծել, որ թե Սալավյովի հայտարարությունը չէր լինի, թե Ֆիդանի հայտարարությունը, նմանատիպ այլ հայտարարություններ չէին լինի, եթե Նիկոլ Փաշինյանի ապիկար քաղաքականության հետևանքով աշխարհաքաղաքական բոլոր կենտրոնների ախորժակը Հայաստանի մասով բացված չլիներ։